Տիկին Կարապետյան, ձեր թույլտվությամբ ես մի հատ կարճ արձագանք պարոն Մինասյանին։ Պարոն Մինասյան, դուք ուղղակի չեք պատկերացնում, թե մեր սերունդը ձեր սերունդի նկատմամբ ինչ բողոք ունի, և այս խոսակցությունը տանել մասնավորի դաշտ, մասնավոր ընտանիքի դաշտ, առնվազն քաղաքական չէր ձեր կողմից, սա Ծովինար Վարդանյանի օրինակով տանելը։ Եվ հիմա դա քաղաքական չի, պարոն Մինասյան, իմ բողոքը ձեր սերնդից, այս բերը մեր ուսերին թողնելը աննկարագրել է։ Եվ պարոն Միրզյան, եթե ես պատկերավոր նկարագրեմ, իմ մոտ տպավորությունը, որ մենք խոսույթի մակարդակով վերադարձել ենք 90-ականներ, իհարկե իմ տարիքը թույլ չի տալիս դա վերհիշել, ես իմ կարդացածով կարող եմ ասել, որ տպավորություն է, որ մենք 90-ականներում ենք, մասնավորապես կառավարական ամառանոցներում, որտեղ որ քննարկվում է փուլային և փաթեթային տարբերակը, հենց այս ենք մենք այս պահին քննարկում սահմանազատման կոնտեքստում, և ես առաջարկում եմ այլևս չարձագանքել, ինչու ենք մենք ընտրել փուլային տարբերակը, որովհետև ակնհայտ է, որ մենք ունենք դա անելու ժողովրդի աջակցությունը, որը անշուշտ արտացոլվում է սահմանադրական կարգով, բայց նաև սեզոնային բնույթ կրող, ուրեմ ցույցերի արագ մարման ընթացքով, իհարկե խոսքը չի վերաբերում կիրանցի մեր սիրելի հայրենակիցներին, ում բողոքը մենք լսում ենք, և այդ խոսակցությունը տեղի ունենում առանց միջնորդների Փառք Աստծո։ Բայց եթե ես նկարագրելու լինեմ մեր բյուջեի արդյունքներ, ինչպես առաջարկում եմ պան Խաչատրյանը, ես կվերնագրեի հետևյալ ձև, սա բյուջեի սյուների տեղադրման, ինքնիշխանության և անկախության սյուների վերաբերյալ, սա նաև երկոմ բանակցությունների արդյունքների մասին է, սա գերիներին վերադարձնելու երկոմ ֆորմատի հաջողության մասին է, սա Հայաստան ԵՄ-ը հաջողված հարաբերությունների մասին է, որոնք արտացոլվում են ոչ միայն օրինակ Եվրոջասթի ստորագրմամբ, հավակնոտ օրակարգերով, վիզայի ազատականացման, երկխոսության շուտ ակնկալվող արդյունքով, EPF-ով իհարկե, և կարելի այսպես անվերջ քննարկել, ես առաջարկում եմ մենք քննարկենք այս պահին, թե ինչ ակնկալիքներ ունենք մենք տարին միջև ավարտը Եվրոմիության մեր գործընկերներից, ու անվերջ շնորհակալ ենք այդքան արագ Եվրոարակելության, Եվրոդիտորդական արակելության տեղակայման կապակցության, որովհետև դա դժվար է թերագնահատել իհարկե, և ես զարմացած եմ, չնայած էլ քվեարկությունց հետո այնքան է զարմացած չեմ, որ մեր ընդդիմախոսները նման գնահատական են տալի դիտորդական առաքելությանը, ուզեմ հիշեցնել, որ մենք վավերացրել ենք վերջերս համաձայնագիրը իրենց կարգավիճակի մասին դիտորդական առաքելության, և մեր ընդդիմությունը, ուղղակի եթե սխալվում եմ, դեմ կամ ձեռնպահ է քվեարկել, սա իհարկե սրանից ավելի ցուցուն օրինակ պետք չէ, թե ինչպես են մեր գործընկերները վերաբերում այդ առաքելությանը, և իհարկե տարակուսելի է, ոնց կարելի է նման գնահատական տալ մի առաքելության, որի իրավամբ, ինչպես դուք նշեցիք, ապահովում է Հայաստան-Ադրբեջան սահմանի հնարավոր կայունությունը, և քանի անգամ էլ կարողացել է անզեն կանխել հնարավոր հարձակումները, եթե կհիշեք ամիսներ առաջ ադրբեջանական մամուլը մասնավորապես մի քանի թերթ տարածում էին տեղեկատվություն, թե կուտակումներ կար, և եվրոպական դիտորդական առաքելությունը հմտորեն հերքելով այդ լուրերը, ես ենթադրում եմ, որ շատ մեծ բան է կանխել, ինչպես որ որոշ փորձագիտական շրջանակներ դրա մասին տեղեկացնում են, ես ուզում եմ խոսենք Հայաստան ԵՄ-ը զարգացող հարաբերությունների մասին, ինչ ակնկալիքներ ունենան մեր քաղաքացիները մինչև տարվա ավարտը։ Ես շնորհակալ եմ ձեր խոսքերի համար, Տիկին Ղազյան, ես մեծ շատ հարցերում իսկապես համընկնում են մեր ընկալումները, մենակ առիթից օգտվեմ ձեր թույլտվությամբ EPF-ի մասին մի անդրադարձան եմ, պարոն Խաչատրյանը խոսեց, ես ավելի լայն արձագանքելով մոռացա այդ դետալին ասեմ, բայց շատ կարևոր է, որ ասում եք EPF, այսինքն Եվրոպայի խաղաղության գործիքակազմ, սա մի մեխանիզմա, որով ռազմական ոլորտի աջակցություն ցուցադրվում, հիմա Հայաստանը դիմել է, և սպասում ենք պատասխանի, դուք ասեցիք, պարոն Խաչատրյան, դեռևս ոչ մի փամփուշ չի ստացվել, ես կարևոր եմ համարում ընդգծել, որ ոչ մի փամփուշ չի էլ ակնկալվում, քննարկվում է ոչ մահաբեր, քննարկվում են ոչ մահաբեր բաներ, առավելապես
ռազմական բժշկության ուղղությամբ։ Եկեք ճիշտ ակնկալիքները ասենք, որ հետո էլ չասենք ոչ մի փամփուշտ չէր, հեշտ ասել ոչ մի փամփուշտ չէր եկել, որ երբ որ այդ ոչ մի փամփուշտը ոչ ուզել էինք ընդդեղից, ոչ էլ պատրը քննարկվել է, գաթե չգա, այսինքն որպես ծախողում չներկայացնենք։ Ինչ ակնկալիքներ ունենանք։ Մենք հիմա Եվրոպական միության հետ աշխատում ենք շատ, բայց կկենտրոնանա երկու ուղղության կամ երկու խողովակի վրա, մեկը դա նոր առաջնահերթություններն են համագործակցության, հիմա մենք այսինքն ստեղից բխում ենք, որ ունենք առաջնահերթություններ, որոնք նոր իրողություններով պայմանավորված վերանայում ենք և կհանգենք նոր փաթեթի, և երկրորդ ուղղությունը արդեն ապրիլի 5-ի Հայաստան-ԵՄ ԱՄՆ հանդիպումից բխող միջոցառումների կամ առաջնահերթությունների փաթեթն է կամ ուղղությունն է, որը պայմանական կարող ենք անվանել Հայաստանի դիմակայունության բարձրացում։ Հիմնականում այս երկու խմբերում կտեղավորեի ես մեր համագործակցության ներկա ուղղությունները կամ ներկա ծրագրերը, անշուշտ EPF-ն էլ դրա մաս է, անշուշտ վիզաների ազատականացման, երկխոսության մեկնարկերն էլ դրա մաս է և բազմաթիվ այլ բաներ, որը որքանով կհաջողվի մինչև տարվա վերջ, այսինքն տարվա կեսն արդեն անցավ, 6 ամիս հետո կհասկանանք։ Դե մեր քաղաքացիների համար կարող ենք պարզաբանել նաև, որպեսզի ակնկալիքները կառավարելի լինեն, որ Եվրոպայում ԵՄ տարածքում տեղին ունենալու ամսի 6-ից 9 ընտրություններ և իրականում ձևավորվելու է պան Խաչատրյանը վստահ եմ գիտի, նոր խորհրդարան, նոր գործադիր մարմին, և ըստ այդմ կարող են ուրեմն ժամանակացույցերը ըստ այդմ տարբերվել, պան Միրզոյան, և երկրորդ հարցս վերաբերում է ՀԱՊԿ-ին։ Զարմանալի է, որ ՀԱՊԿ-ից դեռևս ակնկալում են մեզանից պարզաբանում մեր գործողությունների վերաբերյալ, ինձ թվում է հայկական կողմը քանիցս հստակ արձանագրել է, որ կազմակերպությունը, որ չի ճանաչում մեր սահմանները, չի ճանաչում ըստ այդմ նաև իր սահմանները, հաշվի առնելով մեր դիրքը և հարևան երկրներ ոչ ՀԱՊԿ անդամ լինելու փաստը, եթե դուք դեռևս կարծում եք, որ գլխավոր քարտուղարին որևէ ձև արձագանքելու կարիք կա, խնդրեմ օգտվեք այս առիթից, եթե չէ, ինձ թվում է, չէ։ Ձեր հարցի մեջ պատասխանը կար Տիկին Ղազյան, ավելացնելու բան չունեմ, բացի նրանից, որ ես կոնկրետ գլխավոր քարտուղարի հետ հրաշալի անձնային հարաբերություններ ունեմ և իմ դիրքորոշումը ըստ անհրաժեշտության շատ հստակ իրեն փոխանցում եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։